Լորվա Գեղաշուկ Իգահատ գյուղում է ծնվել Սիմոն Զավարյանը 1865 թվականին։ Լալվարի պես ըմբոստ և դեբետի պես վարարուն եղավ նրա երկրային կյանքը։ Նախնական կրթությունը Թիֆլիսի ռեալական դպրոցում ստանալուց հետո 1887 թվականին մեկնում է Մոսկվա, ընդունվում հռչակավոր Պետրովյան գյուղատնտեսական ակադեմիա։ 19-րդ դարի 80-ականներն էին։ Ռուսաստանը հեղափոխական տենդով էր վարակված, խանդավառ էր երիտասարդությունը, հատկապես ուսանողությունը։ Ըմբոստ Տաքարյուն Սիմոնը նետվում է համառուսական շարժման մեջ, դառնում ուսանողության ակնառու քարոզիչներից մեկը։ Անդամագրվում է նարոդնովոլցիների կազմակերպությանը, ալեկոծ այդ տարիներին էլ տեղի է ունենում ճակատագրական հանդիպումը Ռոստոմի Ստեփան Զորյանի հետ։ Շուտով երկուսը պիտի միանան մյուս հոյակապ հայ երիտասարդին, Քրիստափոր Միքայելյանին, ու պիտի արարվի հայկական շարժման համբավավոր երրորդությունը։ Ձնալից հետո լեռներից իջնող պղտոր գետերի պես նրանք դեռ ինքնամաքրման, ինքնահաստատման, վտանգելով լի դժվարին ճանապարհ պիտի անցնեին։ Ժամանակակիցներից դաշնակցական գործիչ բժիշկ Հակոբ Զավերյանը գրում է. Բոլոր շրջաններում, համալսարանական բոլոր ժողովներում աչքի էր ընկնում կարճահասակ, նիհար, հարավային բնակչի տեսքով մյուսանող, կոշտ ու առույգ շարժումներով։ Աչքերը սև, մեղմ ու բարի, որոնք փայլում էին աստղերի պես, երբ դեմքը փոթորկվում էր տաք, կրակոտ ճառերով։ Հեղափոխական այդ երրում քուրայում ուսանողական մի փոքրիկ խումբ կար, որոնց հայացքը հառած էր դեպի հայրենիք։ Նրանց միտքը, ուղեղը, միջոցներ, հնար էր փնտրում ազատագրելու հայրենի ժողովրդին թուրքական լծից։ Ազատագրական պայքարի կայծը նրանց մեջ արտնասրել էր հայկական ոգին, և ինչպես նկարագրում է Հակոբ Զավերյանը։ Այդ կայծը բոցավառվելով հրդեհեց նաև Զավարյանի ամբողջությունը, ստիպեց թողնել ամեն բան՝ ընտանիք, կարիերա, երջանկություն։ Նրա մեջ ծնվեց սերը դեպի հարազատ ցեղը, ամենադժբախտ բեկորը բազմաչարչար մարդկության։ 1889 թվականին ավարտելով ակադեմիան, Զավարյանը վերադառնում է հայրենիք։ Ալեկոծումների մեջ էր հայոց աշխարը։ Թրքահայաստանից ոչ միայն թալանի ու սպանությունների հարաճներ էին հասնում, այլև կռվի, ըմբոստության, պայքարի արձագանքներ։ 1889 թվականին Վանի մոտերքում տեղի էր ունեցել Վարդան Գոլոշյանի, Կարապետ Գուլաքսյանի զինված կռիվը թուրք ոստիկանների հետ։ 1890-ի գարնանը տեղի ունեցավ Էրզրումի բողոքնու ջարդը, հետո կազմակերպվեց գում գապույի ցույցը Պորսում։ Սկսվում է Սիմոն Զավարյանի կենսագրության նոր փուլը։ 1890-ին դաշնակցության հիմնումից հետո Սիմոն Զավարյանը Հովսեփ Արգությանի հետ մեկնում է Տրապիզոն ուսուցչական պաշտոնով։ Նպատակն էր մոտիկից ճանաչել Թուրքիան, ուսումնասիրել ժողովրդի վիճակը։ Հիշատակության արժանի հետաքրքիր պատմություն է մնացել Տրապիզոնյան գործողումից։ Թուրքական գաղտնի ծառայությունները ակնդետ հետևում էին ուսուցչական պաշտոնով Տրապիզոն եկած գործիչներին, ու մի օր էլ մտնում են նրանց բնակարան խուզարկության։ Թղթի մի կտոր են գտնում, որի վրա այն օրերին ամենասիրված ու տարածված երգի տողերն էին։ Ահա ծակեց կարմիր արև, տաք ու պայծառ է օրը, դե քաշեցեք սիրուն եզներ, առաջ տարեք արորը։ Արձականության ժամանակ թուրք դատավորը այն որակում է որպես հեղափոխական կոչ, քարոս, բայց սա պարզապես շինականի երգ է, ասում է Սիմոնը։ Այո, պատասխանում է թուրքը, իհարկե այստեղ ոչինչ չկա, բայց մենք նրա համար ենք քննիչ նշանակվել, որ ամեն ինչ քննենք ու իմանանք։ Ասացեք խնդրեմ, այդ ինչ արև է, այն էլ կարմիր, որ տաքացնում ու պայծառացնում է օրը։ Սա պարզապես հեղափոխական քարոզ է, իսկ այդ եզները, որ արորն են առաջ տանում, ջան ֆիդայիններն են։ Երկը մեր վեհապար սուլթանի դեմ է, եզրափակում է թուրք հավատակնիչն ու պահանջում 4 տարվա բանտարկություն։ Ռուսական հյուպատոսի պահանջով, սակայն, Սիմոնը հանձնվում է Կովկասյան իշխանությանը և աքսորվում Քիշնև, Բեսարաբիա։ Հեղափոխական գործունեության համար նույն բախտին էր արժանացել նաև Քրիստափորը։ Նախախնամությունը կրկին նրանց միացրեց աքսորավայրում, նրանք իզուր չվատնեցին ժամանակը։ Ոստիկանության խիստ հսկողության տակ անգամ միջոցներ էին փնտրում դրոշակն ու տպարանը տեղափոխելու Եվրոպա։ Հաջողացրել էին տարերը տեղափոխել Ռումինիա, որտեղ պայմանները այնքան էլ նպաստավոր չէին, և 1893-ին վերջնականապես Ռոստոմի միջոցով տպարանը տեղափոխվեց հասավ Ժնև։ 1892 թվականից ի վեր, երբ տեղի ունեցավ Անդրանիկ ընդհանուր ժողովը, հայ հեղափոխական դաշնակցությունը ընդունեց ապակենտրոնացման դրույթը։ Զավարյանը առաջին իսկ օրից ապակենտրոնացման գաղափարի հղացողներից ու ջերմ պաշտպաններից մեկն էր։ Հեղափոխական կուսակցությունները բոլոր երկրներում կենտրոնաձիգ են եղել, բայց հայկական իրականությունը այլ բան էր հուշում։
Աշխարհով մեկ ազգը ցիրուցան էր՝ Թուրքիա, Ռուսաստան, Պարսկաստան, հերավոր այլ գաղթօջախներ ու աշխարհամասեր։ Աշխարհագրությունը, տարածությունը արդեն իսկ հսկայական, ինչ որտեղ նույնիսկ անհաղթահարելի արգելք պիտի դառնար կենտրոնացված ղեկավարության ու միատեսակ գործունեության դեմ։ Եթե դրան էլ ավելացնենք հայության հատվածների մտածողության ու բարքերի տարբերությունը, ապա ակնառու է դառնում ընդունված միակ ու ճիշտ դրույթը՝ ապակենտրոնացումը։ Դարերով բաժանված ու իրարից խորտացած հայության հատվածները առաջին անգամ կոչված էին ընդհանուր համազգային գործի համար։ Առաջին անգամ վերանում էր թրքահայ, ռուսահայ, պարսկահայ, միմյանցից զատող ու խորտացնող անջրպետը։ Հայ հեղափոխական դաշնակցության ծոցում կողքի կով-կով էին գալիս ցեղակիցները, եղբայրները, ճանաչում և թև-թևի միևնույն սրբազան ուխտի երթվյալ ուխտավորներ դարձան։ Զավարյանը հետագայում ապակենտրոնացում խորագրով գրքույկ հրատարակեց։ Այս աշխատության մեջ մասնավորապես ասվում է. Պետք է ամենալայն իրավունքները տալ տեղական կոմիտեներին։ Միայն այդպես կարող է աճել ու բարգավաճել կազմակերպությունը։ Այլապես այն կարժանանա հնչականության ճակատագրին։ Անհնարին է, որ մի կենտրոնական մարմինը բացարձակ լիազորություններով օժտված Թիֆլիսից, Պոլսից, Ժնևից կամ Լոնդոնից հրահանգներ արձակի հայության վայրեր տեղական գործունեության համար։ Թող կուսակցության ընդհանուր ժողովը սկզբունքներն ու տակտիկան մշակի, բայց թող յուրաքանչյուր վայրի ընտրյալ մարմինը ինքը տնորինի վայրի տեղական գործերը, ղեկավարվելով նույն ընդհանուր սկզբունքներով։ Զավենանի պատկերացմամբ ապակենտրոն կառավարումը լավագույնն է նաև որպես պետական համակարգի մոդել, երբ տեղական իշխանությունները առավել արդյունավետորեն կարող են տնորինել սեփական մարզերի ու նահանգների գործերը և զարգացնել դրանք։ Ապակենտրոնացումը չեր նշանակում կենտրոնաձիգ սիստեմի սպառվերացում։ Խոշոր ձեռնարկները, գործունեությունները որևէ տեղ կատարելու համար առանց կենտրոնական դեմքերի գիտության պոհավանության չեր իրագործվում։ Զավարյանը ստացել էր Խարազանող առաքյալ մականուն։ 1903 թվականին Սիմոն Զավարյանը գործողվում է Կիլիկիա, ստուգելու տեղական կազմակերպության գործունեությունը։ Այստեղ նրան ապշեցնում է տեղի ընկերների վարկը, կուսակցության գանձարանից կատարած շռայլ չարդարացված ծախսերը։ Զավարյանը հոգեկան հավասարակշռությունից դուրս է գալիս և զերծարար ընկերների երեսին նետում. «Դուրս դաշնակցության սուրբ տաճարից, դուք հեղափոխականներ չեք»։ Նա լուծարում է անարժան մարմինը, զեղծարարներին կանգնեցնում գերագույն ատյանի առաջ, վերականգնել տալիս կուսակցության գանձարանին պատճառած վնասը և վտարում գանձագող անարժաններին կուսակցության շարքերից։ 1892 թվականին հայ հեղափոխական դաշնակցության ընդհանուր ժողովից հետո Զավարյանը դառնում է կուսակցության տիրական դեմքերից մեկը, և նրա կյանքը այնպես սերտորեն է հյուսվում, զուլվում դաշնակցությանը, որ նրա կենսագրության այս շրջանին անդրադառնալ նույնն է, թե դաշնակցության պատմությունը գրել մինչ 1913 թվականը։ Մի օր նրա ձայնը Մուշից, Տարոնից էր գալիս, մի այլ անգամ Կարինից, մի օր Պոլսից, մի օր Կիլիկիայից, որտեղ էլ ոտք էր դնում Սիմոնը, ասես լույսի մի ճառագայթ էր մտնում խավարի մեջ։ Չկար մի խոշոր հասարակական խնդիր, որի վրա իր դրոշմը դրած չլիներ։ Ովքեր թեկուզ մեկ անգամ շփվել են սրբակեն ցախ այս մարդու հետ, իրենց պարտն են համարել անաչառ պատումներով հարստացնել և իրենց և մեր հիշողությունը։ Մեկը նրան աշխարհիկ սուրբ էր անվանում, մյուսը Խարազանող առաքյալ, մեկը նոր նազովրեցի, մեկն էլ դաշնակցության խիղճ։ Այս բոլոր բնութագրումները վաստակած համբավը արդյունք էին իր խստաբարով վերաբերմունքի, հանդեպ անմիջական շրջապատին և հանդեպ հավաքական թերություններին, բայց առաջին հերթին նա խստաբարու էր իր վարքով ու կենցաղով, և շրջապատի վրա մեծ ազդեցություն էր թողնում հենց սեփական օրինակով։ Զավարյանը անաչառ ու անխնակ հնադատում էր ազգային արատները, որովհետև հավատում էր իր ցեղի կենսունակությանը, առողջացմանը և անդրաժեշտ էր համարում ձերբազատվել դարերի ստրկության հետևանքով ձեռք բերված արատներից ու թերություններից։ Ահա 1912 թվականի հոկտեմբերի 12-ին ազատամարտում տպագրված նրա «Վաշխառուական հոգեբանություն» հոդվածից մի քանի տող։ Հայերի, հույների, հրեաների ճարպկության մասին տարածված սրախոսություններն այնքան էլ զուրկ չէին հիմքից։ Դրամ շահելու, ոսկի դիզելու տենդը մեզ մոտ վտանգավոր աստիճանի է ասել։ Եվրոպական ազգերը նույնպես դրամ կշահեն, բայց սա ծառայեցնում են նաև բարոյական, գիտական, գեղարվեստական, քաղաքական պահանջներին։ Լավ ապրելը մենք հասկանում ենք անասնական, ֆիզիկական ուտել խմելու, հագնելու մտքով և տարված ենք ոչ թե դրամը կյանքի բարձրացմանը ծառայեցնելու, այլ այն դիտելով որպես նպատակ ու սրբություն։
Զավարյանը անողոք էր իր գաղափարակիցների հանդեպ նաև։ Հալացում էր կեղծ հեղափոխականների։ Ազատամարտում հեղինակած հերոսը ոչխարի առաջ, ոչխար հերոսի դիմաց հոտվածում գրում է. Ստարկությունից նոր դուրս եկած ազգերի նման մենք ևս կարոտ ենք հերոսների, բայց կշտացել ենք այնպիսի զինվորներից, անձնվերներից և կուսակցականներից, որոնք հերոս են ոչխարի առաջ, բայց ոչխար հերոսի դիմաց։ Մտրակող այս տողերը խիստ ու ինչ-որ տեղ գուցե վիրավորական են, բայց ասողը, գրողը Սիմոն Զավարյանն է, որի համար ազգը, ցեղը, հայրենին պաշտամունք է, վեր ամեն ինչից, որի ազատագրման համար այրվել ու լույս է տվել։ Զավարյանը մեծ տեղ, մեծ արժեք էր տալիս կրթությանն ու լուսավորությանը իբրև մեր ազգի գոյության գլխավոր հիմունքներ։ Մեր գոյության միակ զենքը կրթությունն ու լուսավորությունն է, որի համար չպետք է խնայել ոչ փող և ոչ ջանք, ասում էր նա։ Եվ նա ազգային ու կուսակցության գործերով բազմազբաղ լինելով հանդերձ ժամանակ է գտել նաև մանկավարժական գործունեության համար։ Այդ բնագավառում, ինչպես արդեն նշել էինք, առաջին քայլերը իրականացվել են Տրապիզոնում։ 1909-ից մինչև 1911 թվականները Զավարյանը տարոնում ազգային վարժարանների ընդհանուր տեսուչի պաշտոնն էր ստանձնել։ Այս կարճ հատվածում անբարենպաստ պայմանների մեջ նա հասցրել է կատարել կազմակերպական ու գիտամեթոդական բնույթի բեղուն աշխատանք։ Տնտեսագիտության բնագավառում դրսևորած ընդունակությունների համար դեռևս Մոսկվայի գյուղատնտեսական ակադեմիայում նրան առաջարկում էին մնալ և դասախոսել, հետագայում պրոֆեսորական ամբիոնի գործունեությունը տնորինելու նպատակով։ Չընտրեր Սիմոն Զավարյանը ազգին ծառայելու խաչը կարող էր դառնալ մեծ գիտնական և մանկավարժ։ Հետագա տարիներին չմոռանալով սիրած գործը նա տարբեր վայրերում կատարել է ուսումնասիրություններ ու հետազոտություններ։ Մասնագիտական գնահատմամբ Արևելյան Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց հետո, բացի Իվան Շոպենից, ոչ ոք այնպիսի խորությամբ չէր ուսումնասիրել մեր երկրի տնտեսական ներուժը, մասնավորապես գյուղի և գյուղատնտեսության վիճակն ու հնարավորությունները, որքան Սիմոն Զավարյանը։ Զավարյանը հեղափոխական էր նաև ագրարային տնտեսագիտության ոլորտում։ Դրա ամենավառ ապացույցը այն հիմնախնդիրներն են, որոնք նա վեր է հանել 19-րդ դարի վերջին և 20-րդ դարի սկզբին և փորձել տալ լուծման ուղիներն ու հնարավորությունները։ Գիտական բարեխղճությամբ ու մանրամասնությամբ կատարած տեսական աշխատանքը այսօր էլ օգտակար է Հայաստանի գյուղատնտեսությամբ զբաղվող մասնագետների համար։ Արդյոք ինչով արդիական չէ Սիմոն Զավարյանի 125 տարի առաջ գրածը։ Մինչև որ հողի մշակը չլինի տեր յուր վաստակի, մինչև որ ժողովրդի աճման համեմատ չմտնեն մեր մեջ և արդյունաբերության նոր ձևեր, մինչև որ հարկեր չբաժանվեն կարողության համեմատ, գայթակղությունը չի թուլանա, չի վերանա, իսկ 100,000-ավոր մշակներին տրված անկեղծ խորհուրդը մնալ հայրենիքում, կմնա լոկ ինքնախապեություն, կլինի ձայն բարբարոհանապատի։ Զավարյանի անմոռանալի քարոզը եղավ իր վերջին, խոսքը առանց գործի մեռյալ է հոտվածը։ Այն կարծես կտակ էր, որ հեղինակը թողնում էր իր ժողովրդին ու իր գաղափարակիցներին հատկապես։ Հոտվածը գրվել էր հայ տարերի գյուտի 1500-ամյակի նվիրված հոբելյանական հանդեսի առիթով, ուր խարազանում էր ավելորդ ցուցամոլությունը։ Պատահական երևույթ չի անշուշտ, որ առաջադեմ կրթված հյուսիսային ազգերը շատ աշխատելու հետ միասին քիչ կխոսեն։ Մերինին նման 100 պորալու և 1 աշխատելու, 1000 սպառնալու և ոչ մի անգամ չպատասխանելու տեղ։ Լուրջ ազգերը 100 կաշխատեն 1 պարծենալու համար, կպատրաստվին առանց սպառնալու և միանգամից 1000 ուժով կզարնեն։ Ազատամարտի բացառիկի համար գրված խոսքն առանց գործի մեռյալ է հոտվածը ցավոք վերջինը եղավ։ 1913 թվականի հոկտեմբերի 27-ին Պոլսում խմբագրության ճանապարհին սրտի կաթվածից մահանում է Սիմոն Զավարյանը։ Ընդամենը 47 տարի տևեց նրա երկրային կյանքը, այդքան էլ Քրիստափոր ապրեց, բայց այն ճառագայթը, որ մնաց նրանից հետո, նման է մեր գալիքի քարուղիներում վառվող ուղեցույց լույսին։ Զավարյանի մահվան բոթը ցնցեց շարքերը, ժողովուրդը չէր հավատում լսածին, երևի մտածում էր սուրբը կմեռնի։ Արմեն Գարոն գրում է. Հերագիրն ասում է, որ սրտի պայթյունեն մեռավ Զավարյանը, խեղճ Սիմոն, և ինչպես չպայթեր այդ քու չարչերկված ու տանջված սիրտը։ Բայց արդյոք ավելի լավ չէր լինի, որ մի ամիս առաջ պատահեր այդ դժբախտությունը, երբ դուն այստեղ էիր մեր մեջ, հայրենի հողին վրա, վերջին անգամ շրջապատված հարազատ ընկերներով։ Ինչպես պիտի հանգչինք հո ոսկորները այդ անհարազատ ցուրտ հողում, դուն, որ այնքան սիրեցիր ու չարչերվեցար
հայրենի հողի համար։ Զավարյանի աճյունը 1999 թվականի հոկտեմբերին Խոջիվանքից տեղափոխվեց Հայաստան, ծննդավայր Իգահատ։ Նման դեպքերում վերաթաղում բառը անշուք է ու ոչ տեղին։ Միթե լույսը հնարավոր է թաղել կամ վերաթաղել։ Զավարյանի հիշատակին նրա հանճարեղ հայրենակիցը Հովհաննես Թումանյանը ասել է. Այսպես է, ով ուզում է լույս տա, պետք է երվի։